Բարի լույս բոլորին, մեզ մոտ այսօր աղավոտ է, 24 նոյեմբերի արևանորը բացվել, և մենք պատրաստում ենք Thanksgiving տոնին, դա Ամերիկայում շատ հայտնի ընդունված տոն է, եթե ես աղաչ գիտեի, որ այդ տոնի միայն նվերներ են նվիրում, փաստորեն այդպես չէ, նաև սեղան են դնում, իսկ ինչ են սիրում ամերիկացիներ ամենից շատ, իհարկե հնդկա հավ, աղաչին անգամ պետք է պատրաստեմ հնդկահավ, երևի ծկնային ինչ-որ ուտեստ և հավայն ուտեստ, սա պատրաստի և վիճակում արդեն վաճաղում են, ինչպես նաև աղաչին անգամ գնեցինք ծովամթերք, այսպես բողջի կարգավիճակով ամեն ինչ մեկ տեղում և աղանձին կրիվետկաներ, ես աղանձին կրիվետկաներ շատ եմ սիրում, ճիշտ է, իրենք շատ մեղք են, բայց դե չարած երևի այս ճակատագիրն էլ այդպես դասավորվեց, ես միշտ պատրաստ եմ կերել, երբեք դեռ աղ չեմ ունեցել, ինքս եփելու, ինչպես նաև տեսնելու, թե իրանք ինչ տեսք ունեն մինչև եփելը, ինչպես նաև հավաքել եմ ես այսպիսի խեցիկներ, ղակուշկաներ ափերին, ծովի, բայց մեջը դեղ չի եղել, հարկ չի եղել, ինչպես նաև կել եմ պատրաստի վիճակում, ինչտում այդես հետաքիր կլիներ, տեսնել թե ինչ տեսք ունի, կրիվետկաները ճիշտ ասած երբ ենքան մեծ են, իրանք կես-կես են այսպես մեջը դրված և մաքրած են, միդյաները, այ, ինչ պշակ խաղվում եմ, բայց դե ինչտում աղջի մի անգամ տեսնել, իսկ ինչ հոտ ունեն իրանք, դե ընդհանուր ծկան հոտ է գալիս, ահա, ոնց որ նոր օվկիանոսից դուրս բերած լինեն, և մի փոքր աղի են իրանք, վրան գրված էր պետք է եփել իրանց մոտավորապես 20 րոպե եղածող աղաջրի մեջ, ու ծանոթացնեմ իմ նոր ծաղկներին, ես ունեմ մենակ ռեհան, այստեղ շատ շատ սենյակային բույսեր կան, սակայն ես նախընտրեմ պահել այն, ինչ օգտակարա, համեղա, գեղեցիկա և մի ժամանակ հանգստացնող, երեք ձեռք բերեցի ռոզմարին, նույն հոտն ասեմ, ինչը գալիս է, ինչը որ իրանց եթերային յուղերից, ինք այնքան մեծ էր, որ այսպես կաղվում այս պետք այն ամրացնեմ, ու գրված է, որ իրանց պետք է պահել ուղակի ջրով փոքրիկ ամանի մեջ, որ իրանք արմատներով տակից ջուր քաշեն, այսօր դպրոցը զանգն է հնչում, թե պետ մենք դպրոց չունենք, մի շաբաթ աղցակուրդենք, սա նանանա, անանուխը, փարթամա չէ, ես արդեն երկու տերև կերել եմ, սա իմ ռեհանն է, սա է մնաց իմ ռեհանից, գնալով կշատացնեմ, տեսնեմ ուր եմ հասնում, հաճելի է, թարմություն է, գեղեցկություն է, խորտ կտամ ձեզ է, մի հատ փորձ եք էլի, կանաչին դրեք ջուր տեսեք կարմատակալ է, իսկ թումա շատ հետաքրքիր որոշում է, եթե կահնարավորություն է սպիսի բան պահելու, ինչի չէ որ, թող անցնի Thanksgiving Day-ը կնկարեմ, ուսով հետաքրքիր կլինի իմ կյանքում առաջին անգամը, մի խոսքով լավ մնացեք, միշտ հանդիպում, համբուրում եմ. Դե կեր Լո, բարձ կսիմ։ Բարձ ումիր։ Ադրինա, ծուկա ինքը։ Եսի ծուկա։ Այո, ծուկա համար։ Դա։ Չէ մենք որոշեցինք ուտելու պրոցեսն է կիսվենք։ Ես ինչ ումիջով։ Ադրինա, ծույս դր ոնց են ուտում։ Կարմաղները, ուստիցաները։ Մենք մամնայք։ Եսպես վերասնում։ Նկարում եմ։ Նկարում եմ, կեր։ Այդ այլ չկա։ Մնեց ուգտակարը։ Լավ, չեմ նկարմ, անգիս ծամի։ Հլսենց փորձի։ Իյա։ Ադրին ինդ ուր չեքա։ Վայ, իսկ ինչ շատ դուր եքա։ Ոնց են անում, վերսնում են, բացում են, թատիկ դու ստեղ գործ չունես։
Մամա, հայ ջան, ես նմանացի։ Անում է։ Ու։ Ուտում են։ Զգան ինչու մի մայոնեզով։ Համո վաղ է մալի չափի մեջ։ Լավ ես։ Գրիվիտ կանը փորձեմ ասում են համո։ Ահա, լամինա համոնա։ Քոչի։ Համարցակ։ Համո վա։ Ձուկ։ Ձուկա չէ։ Ես ճաղճարա։ Խորտը բոլորին կոնկերների։ Ոչ կալյա ուտել։ Այդ բանի մասը չէ, այդ։ Ինչա, պանցրի մասը չէ։ Ես մենակ առաջարկեմ ձեզ ոչ թե այդ չուտեք։ Ինչի՞։ Ահա ոչ։ Լավ, ընկերն այդ բանը։ Բարև բոլորին, ընկերներին։ Ինչ ընկերներ ունես, շիշի բոլորին։ Ես դուք ընկերներ ունեմ։ Հերթով չեմ ասել։ Լավ, այսօր երկու երեք ընկերոջ բարի, մի անգամ ես ընկերներ կբարի։ Բարև Աննա, բարև Լուիզա։ Բարև Աննա, բարև Լուիզա։ Լավ մնացեք, ես բարի մին բոլոր հարազատներին, բարեկամներին, ընկերներին։ Բոլորին շատ սիրում եմ, շատ բարդում եմ։ Դուք եմ ես հիշա, կոմենտներում է գրեք, էլի, վայ, նեղություն է։ Չատ լինի։ Ենքան է լավ բան չի, հա, ակտիվ եղեք, բոլորին կարծում եմ, հաջողություն։